ելույթով փորձելու եմ անդրադառնալ վերջին օրերին Ազգային ժողովում հնչեցված մի շարք թեզերի եւ ելույթների։ Նախ հայկական շահի մասին։ Անցնող օրերին, երբ որ իմ դաշնակցական ընկերները կամ ընդդիմության ներկայացուցիչները այս ամբիոնից խոսում էին հայկական շահի մասին, իշխանության որոշ պատգամավորներ շատ հետևողական, մեղադրական տոնով հարցադրում են հնչեցնում, թե ինչու չեք ասում Հայաստանի Հանրապետության շահ եւ օգտագործում եք հայկական շահ։ Առաջին տպավորությամբ ՔՊ-ն իր ձեռագրին բնորոշ տպավորությունը, որ փորձում է ստեղ էլ եւս գտնել հակադրություն, հակասություն, պառակտում, բայց իրականության մեջ հարցը ունի շատ խորքային արմատներ։ Հարցը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետությունը, եթե չպետք է առաջնորդվի հայկական շահով, ինչո՞վ պետք է առաջնորդվի։ Հայաստանի Հանրապետության եւ հայկական շահը դրանք փոխլրացնող, միմյանց հետ կենսական նշանակությամբ փոխկապակցված եւ նույնական շահերն են։ Եվ լավ իմացեք, երբ որ Հայաստանի Հանրապետությունից հանում եք հայկական շահը, դա այլևս հայկական պետություն չի։ Հետևաբար, այո, Հայաստանի Հանրապետությունը պետք է առաջնորդվի հայկական շահերով եւ համայն հայության շահերով։ Բայց խնդիրը հետեւյալն է. որտեղից է գալիս խոսույթը։ Այս ամեն ինչի խորքը որտեղ է։ Այս ամեն ինչի խորքը իրական Հայաստանը կամ այսպես կոչված չորրորդ հանրապետության մոդելն է։ Ինչ եք ասում դուք։ Դուք ասում եք, որ մենք պետք է ունենանք նոր սահմանադրություն եւ այդ սահմանադրության տերը պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Մտներիդ մեջ ունենալով դե հիմնադիրն էլ հավանաբար դուք եք։ Բայց ամբողջ պրոբլեմը նա է, որ չորրորդ հանրապետության հիմնադիրը դուք չեք։ Չորրորդ հանրապետության ճարտարապետը Թուրքիան է, կոնստրուկտորը Ադրբեջանը։ Դուք նույնիսկ դիզայներական գործերը ձեզ հանձնարարված չի։ Դրանով զբաղվում են եվրոպական որոշ պետություններ։ Դուք այդ պրոյեկտի մեջ PR մասնագետներն եք եւ sales մենեջերները։ Փաթեթավորեք այդ գաղափարը եւ վաճառեք մեր ժողովրդին։ Եվ հենց ստեղից է գալի ձեր վերաբերմունքը հայկական հարցերին, Սփյուռքին, Հայ դատին, ազգային կազմակերպություններին եւ հայկական շահով առաջնորդվող մարդկանց։ Սփյուռքի մասին։ Ինչ եք դուք առաջարկում։ Դուք ասում եք, որ մենք տեր ենք բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող անձանց հետ։ Այս վերջին փոփոխություններով դուք նաև հրաժարվում եք Հայաստանի քաղաքացի, բայց ոչ Հայաստանում ապրող մարդկանցից։ Այդ ճանապարհով եք գնում։ Բայց ինչ ենք ասում մենք։ Մենք ասում ենք, որ Հայաստանը համայն հայ ժողովրդի հայրենիքն է եւ պետությունը։ Սփյուռքում ապրող ցանկացած հայ Հայաստանի նկատմամբ ունի եւ իրավունքներ, եւ պարտականություններ։ Սփյուռքը Հայաստանի կենսունակության աղբյուրն է, իսկ Հայաստանը Սփյուռքի։ Եվ անկախ պետականության բացակայության պայմաններում, այո, Սփյուռքը հայկական շահերը կազմակերպ է եւ առաջ է գնացել։ Սփյուռքը հայ ժողովրդի դժբախտության արդյունքում է ձևավորվել, բայց Սփյուռքը ռազմավարական ներուժ է Հայաստանի Հանրապետությունը զարգացնելու, բարգավաճելու եւ իր նպատակին հասցնելու համար։ Հետևաբար Սփյուռքի հետ պրոբլեմ ունեն մեր հարևան երկրները։ Հայ դատի մասին։ Հետևողականորեն թիրախավորում եք, եւ դա նորմալ է, այլ բան չէինք էլ սպասում։ Ինչ է արել Հայ դատը այս տարիների ընթացքում։ Անկախ պետականության բացակայության պայմաններում առաջ է մղել հայկական շահը ամբողջ աշխարհում։ Մենք երբեք չենք ասում, որ Սփյուռքը դա դաշնակցությունն է, եւ ով սփյուռքահայ է դաշնակցական է, բայց ասում ենք, ուզեք թե չուզեք, հայկական իրականության մեջ դաշնակցությունը միակ քաղաքական կազմակերպությունն է, որ ամբողջ աշխարհում ունի ազդեցություն եւ անկախ պետականության բացակայության պայմաններում պահպանել է հայ ժողովրդի ինքնությունը, կառուցելով դպրոցներ, մշակութային օջախներ եւ նորից եմ կրկնում, պաշտպանելով մեր դատը եւ այն առաջ տանելով։ Իսկ Հայաստանի Հանրապետության գոյության պայմաններում Հայ դատը զբաղվել է Հայաստանի եւ Արցախի Հանրապետության հզորացման աշխատանքներով։ Երբ որ Հայ դատը Ամերիկայի Սենատում կանխարգելում է 907 բանաձևը Ամերիկային ռազմական օգնության հասցնելու, երբ որ Կանադայում արգելում է բայրակթարներին մատակարարվող արտադրության դետալներ, դա շատ ծանր է տանում Թուրքիան եւ Ադրբեջանը։ Դուք ինչ եք ծանր տանում Հայ դատի գործունեության արդյունք։ Պարզա թե ինչ։ Այդ եմ ասում։ Երբ մենք խոսում ենք հայկական շահերի պաշտպանությունից, դուք ասում եք, սա կույր ատելություն է, հակաթուրքականություն է։ Մենք կույր ատելություն չունենք Թուրքիայի նկատմամբ։ Մենք կուրացած չենք ատելությունից, բայց դուք կուրացած եք Թուրքիայի նկատմամբ վախից։ Եվ ձեր Թուրքիայի, Ադրբեջանի պահանջները հետևողական իրականացնելու համար փորձում եք մեզ պիտակավորել։ Երբ որ մենք ասում ենք Թուրքիա եւ Ադրբեջանի պահանջները պետք չի հետևողականորեն իրականացնել, դուք ասում եք ինչ է, Թուրքիան ինչ ասում է պետք է հակառակ անենք, եթե ասում է ծխելը վտանգավոր է, ուրեմն պետք է ծխենք, չէ։ Մենք չենք ասում հակառակը արեք։ Մենք ասում ենք Թուրքիան ինչ որ ասում է, դա մի արեք։ Երբ որ ասում է մի հրաժարվեք անկախության հռչակագրից, ուրեմն մի հրաժարվեք։ Երբ որ ասում է Արցախը Ադրբեջանը եւ վերջ, դա պետք չի կրկնել։ Երբ որ ասում է մի ուրացեք ցեղասպանությունը, պետք չի գալ այդ ճանապարհով գնալ։ Երբ որ ասում են Սփյուռքը սպառնալիք է, պետք չի այդ խոսույթը բերել ստեղ։ Հետևաբար հրաժարվեք հետևողականորեն կատարելու այդ պահանջները։ Արտաքին քաղաքականության մասին։ Երկար խոսվեց եվրոպական ինտեգրման եւ այլ եւ այլ։ Կարելի է երկար խոսել, բայց պատկերը հետեւյալն է։ Մի անգամ անդրադարձել եմ, ավելի պարզ ասեմ։ Ձեր վարած քաղաքականության արդյունքում Հայաստանը կանգնելու է նոր, ավելի ծանր մարտահրավերների առջեւ։ Ձեր վարած քաղաքականության արդյունքում Հայաստանը դուրս է մնալու ՀԱՊԿ-ից, բայց երբեք ՆԱՏՕ-ի անդամ չի դառնալու։ Ձեր վարած քաղաքականության արդյունքում Հայաստանը դուրս է մնալու ԵԱՏՄ-ից, բայց Եվրոմիության անդամ չի դառնալու։ Դուք էլ եք դա հաստատում, դուք էլ եք ասում, որ մոտ ապագայում այդ հեռանկարը չկա։ Իսկ եթե այդ հեռանկարը չկա, այս իրավիճակում երկիրը տանել նոր, ավելի ծանր արկածախնդրության, սա բերելու է անվտանգային եւ տնտեսական նոր խնդիրներ, եւ այս գլխից ասեմ, չգաք այս ամբիոնին կանգնեք, ասեք նախկիններն են մեղավոր։ Չգաք ասեք ռուսներն են մեղավոր, մեկը կելնի արցախահայերը, մեղավոր ենք, պատասխանատու չենք, պատասխանատու ենք, մեղավոր չենք։ Այս ամեն ինչի պատասխանատվությունը ձեր վրա է եւ գիտակցված երկիրը կանգնացնում եք նոր, ավելի ծանր մարտահրավերների առջեւ։ Եվ պարոն Եղոյանը ստեղ չի։ Ես ընդամենը ուզում եմ ասեմ, որ այս ընթացքում բացահայտել եմ, որ ինքը դալիճում գտնվող ամենաազնիվ եւ մոլորված հակադաշնակցականն է, եւ խորհուրդ կտամ, որ տիկին Մարիա Կարապետյանի կամ եթե պարոն Ռուբինյանը ժամանակ ունենա իր մոտ որոշ շրջան դասընթացներ անցնի։ Շնորհակալ եմ։